Մուսալեռում գտնվող այս շենքի տարբեր բնակարաններում հունվարի 8-ին ժամերի տարբերությամբ երկու պատահար է տեղի ունեցել՝ հրդե և թունավորում շմոլ գազից։ Մենք չէ, որ բարձրացանք օգնության, հրշեջներն արդեն ստեղ են, ծուխամերը մակարդակի էր, չէր էլ բարձանալ վերև, նոր լավ էր, ապակիները կոտրեցին, կարեցան ծուխը, շուտ մեկուս հասնենք, նոր օգնություն բանանեն, էլ հրդե մեկուս ասվել, ձետը պարզվեց, որ արդեն մահացած վիճակում է։ Մահացածը 46-ամյա մուսալերցի Գագիկ Դավթյանն է։ Շուրջ երկու տասնամյակ Հայաստանից դուրս է ապրել։ Վերադառնալուց հետո հարևանները նկատել են, որ հոգեկան խնդիրներ ունի և միշտ անհանգիստ են եղել, մի վնաս չպատճառի իրեն։ Գագիկը մենակ է ապրել, եղբոր կինը շաբաթը 1 այցելել է նրան խնամելու համար։ Բոլերի վրա գրագը արե պաշարադրել։ Ինքն էլ մնացել է մեջը։ Ծուխը շենքի այլ բնակիչների առողջությանը վնաս չի պատճառել, սակայն հրդե հանգցնելու հետևանքով էականորեն վնասվել է Միքայել Մանուկյանի բնակարանը։ Բաժանին, որ հանգցրեց, ֆանտանով ջուր լցրին, վերևը սաղթապեց մեր տունը։ Երեկվանից մինչև հիմա ջուրը գաթում է, ահավոր վիճակ է, էդա։ Նորոգել էինք, երկու սենյակն էլ ընդեղ էլ սաղ նորոգել էինք, սաղ փչացավ։ Տանտերը համոզված է, մինչև եղանակի տականալ նիմաս չունի վերանորոգել բնակարանը։ Պատերն ամբողջությամբ ջրով են ներծծված։ Գյուղապետն էլ խոստանում է, իրենց հնարավորությունների շրջանակում աջակցելու են նրան բնակարանի վերանորոգման հարցում։ Մյուս դեպքն ավելի ողբերգական է։ Հարևան մուտքի 10-րդ բնակարանում հունվարի 8-ի կեսօրին հայտնաբերվել են 27-ամյա Հրաչյա Բաղդասարյանի, 20-ամյա Աննա Միսակյանի և 4-ամսական Ասիա Բաղդասարյանի դիերը։ Նրանց շենքի բնակիչները չեն ճանաչում, ասում են մորն են հյուր եկել մի քանի օր առաջ։ Վերջինս էլ մուսալերցի չէ, պարզապես այդտեղ բնակարան է վարձակալել։ Ես ընտանիքը հյուր եկել, մենք իրանց չենք ճանաչում, եկել են նոր տարի զատիկ ու այդ դեպքը պատահել է։ Ընդհանրապես շփում չի։ Չէ, չէ, իր մաման եմ, ոչ մեկից չենք ճանաչում, չէ, մեկ-մեկ բացի դերնելիշներից բարի ու ինքը նոր է եկել, ես մի երկու ամիս է, ինքը վաղուցվա բնակիչ չի ստե։ Հիմա բնակարան մուտք գործելն արգելված է։ Արմավիրի մարզային քնչական վարչության վաղաշրապատի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 279-րդ հոդվածի 3-րդ մասով։ Անվտանգության պահանջներին չհամապատասխանող ապրանքներ թողարկելը կամ վաճառելը, աշխատանքներ կատարելը կամ ծառայություններ մատուցելը։ Գյուղապետի խոսքով նախնական վարկածով մահվան պատճառը շմոլ գազից թունավորումն է։ Ինչ որ վարարանը տեղադրված եղել, ասենք բնակիչներ այդ պահին, որ մուտք են արել, օգնելու արդեն բանով, այդ վաղ արձանագրել են այդ ժամանակ, որ վարարան առանց խողովակների է եղել, որոնց արդեն իրենից վտանգ ներկայացնում և արտահոսքից տեղոցել է եղել։ Հենց մայրն էլ դիմել է փրկարարներին, քանի որ ներսից չեն պատասխանել իր զանգերին։ Փրկարարներին էլ ասել է, որ որդուն և հարսին զգուշացրել է չօգտագործել վարարանը։ Անի Ռափյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր։